Ձեր հարցը խնդրեմ ներկայացեք։ Նյու Արմենիա Մանյա Պողոսյան, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարեց, որ Մոսկվան Երևանից պարզաբանումներ է պահանջում ՆԱՏՕ-ի զորավարժություններին Հայաստանի մասնակցության մասին և սպասում են հայ գործընկերների պատասխանին։ Ընդհանրապես հայկական կողմը ինչ պատասխան ունի։ Ես մի փոքր ասեմ, որ ես լսել էի, որ Մարիա Զախարովան նույնիսկ պատասխանել է Արմեն Խաչատրյանին, բայց այդ մասը չգիտեմ, երևի պարոն Հովանեսյանը եթե գիտի, թող պատասխանի։ Գիտեք, այդ ձևակերպում առասարակ Մարիա Զախարովան Հայաստանից պարզաբանումների պահանջում, ճիշտ ասած, մի քիչ անհասկանալի է։ Հայաստանի Հանրապետությունը առաջ է շարժվում Հայաստանի Հանրապետության պետական շահերով և ամեն ինչ անում է իր զինված ուժերի մարտունակությունը բարձրացնելու ուղղությամբ։ Եվ այդպես էլ շարունակվելու է։ Հայաստանի Հանրապետությունը իր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի հետ շարունակում է ջերմ բարեկամական ռազմավարական հարաբերությունները, իր ջերմ հարաբերությունները շարունակում է նաև այլ երկրների մեր գործընկերների հետ և ամեն ինչ անում է ի նպաստ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զարգացման և մարտունակության բարձրացման։ Շնորհակալություն։ Մի բան էլ ավել ասնեմ, քանի որ Մարիա Զախարովայի թեման արձարծեցիք, Տիկին Զախարովան նաև ասել էր, որ Ռուսաստանի անմիջական մասնակցությամբ գործողությունները ստացել են դադար։ Ասեմ ձեզ, գուցե Ռուսաստանը, կասկածի տակ չեմ դնում Տիկին Զախարովայի ասածները, որ ինչ-որ ձևաչափով մասնակցել են, բայց այնուամենայնիվ կռվել է Հայաստանի զինված ուժերը։ Եթե մենք չկռվենք, զոհեր չտայինք, ինչքան ուզում են, թող Ռուսաստանի արտաքին գերատեսչությունը զանգեր աներ աջ ու ձախ, դա խնդիրի լուծմանը չէր տանելու, և խնդիրի լուծվելը բացառապես առաջին հերթին մեր զինված ուժերի և մեր զինվորականության քաջարի գործողությունների արդյունքում։ Այսինքն եղել է, որ Ռուսաստանը միշտ օրթել, որ ես պարզ չպատասխանեցի, այնքան պարզ եմ ասել։ Բայց ուղղակի դրանից պարզ չի լինում։ Հաջորդ հարցը,